Ողջունում եմ Հայաստանի Հանրապետության ազատ քաղաքացիներին, ովքեր գտնվում են ազատության հրապարակում եւ ասում են իրենց վճռական, համոզված եւ հաղթական ոճը։ Սիրելի հայրենակիցներ, ինձ հիմա եկել եմ իրազեկման երթից այստեղ եւ ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ ուրախությամբ, քանի որ Հայաստանի Հանրապետության բազմահազարանոց ժողովուրդն ասում է ոչ, չկա այո, ես չեմ լսել այո բառը, միանշանակ ժողովուրդը ասում է ոչ։ Ես լինում եմ մարզերում, լինում եմ քաղաքում, իրազեկում ենք կատարում եւ միանշանակ ոչ է, բոլորը պատրաստական գնալու են եւ քվեարկեն ոչ։ Բայց ես ունեմ մի մտավախություն, որը նաեւ լսում եմ ժողովրդից։ Հարց են տալիս այսպիսի, որ մենք պատրաստ ենք բոլորս գնալու եւ քվեարկելու ոչ։ Մենք ասում ենք ոչ, բայց կա մի մտավախություն, որ ամենավերջին պահին մեր ոչերը կարող են դառնալ այո, որովհետեւ մենք ունենք այս դառը փորձ ընտրությունների, որ բոլոր ընտրությունները կեղծվում են, քանի դեռ այս երկրում գործում է Սերժ Սարգսյանի մեղ չադուչնալ, ինչքան ուզենք կխփենք, ոնց կուզենք կխփենք գործելավոճը։ Ժողովուրդ ջան, ուրեմն այս մտավախությունը հանգեցնում է նրան, որ ընտրություններին գնալով, քվեարկելով, մենք կարող ենք կանգնել այդ փաստի առաջ։ Ընտրությունները կարող են կեղծվել, եւ եթե մենք հաջորդ օրը դուրս գանք ժողովրդական ընդվզման, որի դառը փորձը իհարկե ունենք, եւ գիտենք, թե դա ինչով է ավարտվում, դա էլ ենք տեսել։ Ուստի հիմնադիր խորհրդարանը Նոր Հայաստան ազգային փրկության ճակատը կոչ է անում բոլորին չսպասել ընտրություններին։ Այստեղ ազատության հրապարակում դեկտեմբերի 1-ին բազմահազարանոց ժողովրդական ընդվզում կազմակերպել։ Հավաքվում ենք ազգովի ազատության հրապարակում դեկտեմբերի 1-ին, որպեսզի կանխենք այդ չարիք սահմանադրական բարեփոխումները։ Վստահ ենք, որ եթե ազգովի ուսուսի տված, իրար վստահելով, իրար թիկուն կանգնելով, մի կողմ դնելով բոլորիս կուսակցական, ամբիցիոզ, ուրիշ մտածելակերպ, ամեն ինչ դնում ենք մի կողմ ժողովուրդ, բոլորս միասին միասնական, մեկ ժողովուրդ, մեկ բռունցք, դուրս են գալիս ազատության հրապարակ եւ դուրս են քշում Սարգսյանական կրանը, այս հանցագործ ռեժիմը եւ դնում ենք Նոր Հայաստանի հիմքերը։ Հիմա մի հարց էլ, որ շատ հաճախ եմ լսում, ասում են Սերժ Սարգսյանը որ չլինի, բա ով պիտի լինի, ուր է դե ցույց տվեք, ով է իշխանությունը։ Ուրեմն ասում են բոլորին, հայ ժողովրդի արգանդը դեռ չի չորացել, ինչ է, այսօր մեր իշխանավորների ուրեմն չափանիշը մեր մոտ 4-րդ դասարանի անգրագետ կրածի կամազի վարորդ հեքիլական անցելով այդպիսի իշխանություն ենք ուզում։ Այսօր հայ ժողովուրդը ունի արժանապատիվ զավակներ, այսօր հայ ժողովուրդը ունի գրագետ քաղաքական գործիչներ, ովքեր կարող են լինել իշխանություն եւ կարող են այս երկիր այսօր հազական վիճակից դարձնել ազատ անկախ միասնական Հայաստան։ Կոչ եմ անում բոլորից, սիրելի ժողովուրդ, դեկտեմբերի 1-ին բոլորս միասին ազատության հրապարակում գալիս ենք ու տուն չենք գնում, այնքան ժամանակ, մինչև Սերժ Սարգսյանին իր հանցագործ բանդայով չքշենք մեր երկրից։ Հաղթելու ենք ժողովուրդ, միանշանակ, ազգովի, հաղթելու ենք։ Տեսնում եք կանայք ինչ կարող են անել։ Ված չի լինի կանայք քշեն, բայց հետո կանանց քշելը դժվար կլինի, կանանցից ազատելու։ Սիրելի ժողովուրդ, քանի որ կանայք այսպես ոգևորում են, մեր հաջորդ հերոսուհուն եմ ես հրավիրում, Սուսաննա Մուրադյանին, որը ներկայացնում է ժառանգությունը, եւ ձեզ ասեմ, մի քանի հեռուստատեսային ելույթներ երևի նայել եք, կտեսնեք, որ իսկապես
կանայք եթե մեզ առաջնորդեն, գործը հավատացեք լինելու է։ Սուսան Նամուրադյան, ժառանգություն։